տեղեկությունն ներկան Ղազախի երկու բնակչի Ադրբեջանի վերահսկողության տարածքում հայտնվելու մասին, ազգային անվտանգության ծառայություն։ Սույն թվականի սեպտեմբերի 18-ին ժամը 21:00-ի սահմաններում Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունում տեղեկություններ են ստացվել առ այն մասին, որ նույն օրը Հայաստանի Հանրապետության Կոտայքի մարզի Ղազախ համայնքի երկու բնակիչներ տվյալները հայտնի են Գորիս Որոտան ճանապարհահատվածով երթևեկելիս շեղվել են մայրուղուց և հայտնվել են Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող տարածքում։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը և Ռուսաստանի Դաշնության ԱԴՑ սահմանապահների կողմից իրականացվում են համապատասխան աշխատանքներ նրանց հայտնաբերելու ուղղությամբ։ Արդյունքների մասին կտեղեկացվի լրացուցիչ, հետևեք լրահոսին։ Եթե սա 1 միլիոն հայ տարածի, ապա Թուրքիան կպարտավորվի։ Ազատամարտիկ, ինչպես նաև նկարիչ Կարեն Արայանը առաջարկել է ֆլեշմոբ կազմակերպել և այս գրառումը տարածել ի նշան Սևրի պայմանագրի, որով Թուրքիան պարտավորվում է Հայաստանին վերադարձնել այդ պայմանագրով հայկական պատմական հողերը։ Բոլորս մեր էջում տեղադրելով հետևյալը, եթե պետք է թող թարգմանվի այլ լեզուներով, ոչ մի դեպքում չեղյալ չհայտարարել Սևրի պայմանագիրը, որ կնքվել է 1920 թվականին, և անհապաղ կատարել պայմանագրի կետերը, Հայաստանին տրամադրել Տրապիզոնի, Վանի և Բիթլիսի նահանգները ոչ ամբողջությամբ, ընդամենը 90,000 քառակուսի կիլոմետր ելքով դեպի Սևծով։ Եթե այս գրառումը միլիոնից ավել մարդ տարածի դեռևս այս տիրույթով, պարզապես կաթվածահար կանենք ամբողջ աշխարհին իր հիվանդ մտածելակերպի համար։ Facebook-ում գրել է ազատամարտիկը. «Սիրելի ունկնդիրներ, միացեք ֆլեշմոբին և տարածեք այս նյութը ձեր էջերին, որ տեսնեն մեր միասնականությունը»։ Ժողովուրդ ջան, նման բարի լույս բոլորիդ, գիտեք որ հարազատի կորուստ ունեմ, բայց տեղյակ եք, որ պատրաստված էր Գորի ընտանիքի կողմից Արագածոտ մարզի Ագարագյուղի բնակիչ հերոս Գորի ընտանիքի կողմից Գորի հուշակոթողի բացման արարողությունը, դա պլանավորած էր ամսի 27-ին, այսինքն այսօր ժամը 12-ին տեղի պետք է ունենալ Ագարագյուղի կենտրոնական հրապարակում դպրոցի մուտքի մոտ հելոսի հուշարձանի բացումը։ Մի խոսքով, բոլորիդ շատ սիրում հարգում ենք մեր հերոսներին, նույնպես մենք բոլորով պարտավոր ենք կանգնել մեր հերոսների ընտանիքների կողքին, հարազատները բոլորը դրսում են, համագյուղացիները բոլորը դրսում են, ժամը 12-ին տեղի կունենա հուշարձանի բացումը մեր հերոսի ժողովուրդյան, ես Սյուրքի իմ երկու մորքուրների անունից խնդրած բուկետը հասցրել եմ Գորիս ընտանիքին, որովհետև չեմ ուզում իրանց անունը բարձրաձայնեմ, պետք չի, ես շատ շնորհակալ եմ իմ երկու մորաքուրներից, իմ քուրիկից ու մորաքուրից, մի խոսքով, ժողովուրդ ջան, մենք բոլորս կյանքը, որը որ ապրում ենք մեր հերոսների արյան գնով, տենց հաստացվում, մենք չենք ծնվել տենց ապրելու համար, բայց ապրում ենք տենց։ Բոլորից սպասում եմ Ագարագյուղի կենտրոնական հրապարակում դպրոցի մուտքի մոտ հերոսի հուշակոթողի բացման արարողությանը, և շատ մեծ խորին շնորհակալություն եմ հայտնում իմ քայլի պատգամավորներին, Լենա Նազարյանին, բոլոր են մարդկանց, ովքեր չեն մերժել մեր հրավերքը դեպի մեր հերոսը, հարգանքի Թուրքը, ու ամբողջ արարողությունը կազմակերպելու թավուլ պատշաճի, այնպես ինչպես հարկնա հերոսին մեր տղերքին։ Դրա համար ես բոլորիցս շատ-շատ շնորհակալ եմ, ձեզանից նույնպես, սիրելի Սփյուռք, որ կանգնել եք մեր երեխեքի կողքին։ Մենք Գորի ընտանիքում ենք հիմա, հերոսներ էլ կան դրսում, ամբողջ գյուղն ա դրսում, շատ շնորհակալ ենք ձեզանից, համագյուղացիներից նույնպես, Ագարագյուղի բնակչությունից նույնպես, ժամը 12-ին կլինեն գյուղի կենտրոնում։ Ժողովուրդ ջան, տեղյակ եղեք, ուղարկի թարմացնելու, հիշացնելու կարգով Սփյուռքից էլ շատ-շատ շնորհակալ եմ։
Ժողովուրդ ջան, այսքանը շատ շնորհակալ ենք բոլորից էլ ձեր ցուցաբերած հարգանքի համար։ Հավերժ փառք մեր տղերքին։ Բարի երեկո Facebook-ի սիրելի ընկերներ եւ հետեւողներ։ Թեև ես հոդվածներ եմ գրում, հարցազրույցներ վարում, որոնք տեղ են գտնում Ալիք մեդիայում, ինչպես նաև հայկական ուսումնասիրությունների Անի կենտրոնում, նրա կայքեջում, սակայն ժամանակ առ ժամանակ հարկ եմ համարում նաև Facebook-ի ուղիղ միացումներով ձեզ հետ կիսվել, որովհետև այսպես ավելի մտերմիկ է և կամ բաներ, որ երբեմն տեղ չի գտնում ոչ հոդվածի մեջ և ոչ էլ հարցազրույցի ժամանակ, և դրա համար որոշեցի այսօր շաբաթ երեկոյան կարճ զրույց ունենալ, և իմ զրույցի թեման վերնագրել եմ այսպես. Քոչարյանական ընդդիմությունը Նիկոլ Փաշինյանին մեղադրում է դավաճանության և հողեր հանձնելու մեջ։ Նախապես ասեմ, որ ես որևիցե ձևով չեմ պաշտպանելու Նիկոլ Փաշինյանին, բնական է։ Ես ուզում եմ անդրադառնալ անցնող շաբաթ խորհրդարանում հնչող հայտարարություններին, այդ հայտարարությունները եղան այն ժամանակ, երբ որ պարզվեց, որ ադրբեջանական ոստիկանությունը կանգնեցնում է